Անցյալ տարվա հոկտեմբերի 5-ին հերթական նստաշրջանի սկզբում ես դիմեցի ձեզ առաջարկելով ազգային ժողովի նախագահի լիազորությամբ հրավիրել ազգային ժողովի լսումներ ԵԽԽՎ-ում ստեղծված վտանգի դեմ առնելու նպատակով։ Դուք հրաժարվեցիք դա անել։ Ժամանակին արտակարգ քայլեր չձեռնարկելու և արտաքին սխալ քաղաքականության հետևանքով ԵԽԽՎ-ում ընդունվեց մի բանաձև, որում առաջին անգամ Ղարաբաղյան հակամարտության ընթացքում Ղարաբաղը դիտարկվում է որպես Հայաստանի կողմից Ադրբեջանի օկուպացված տարածք, և Հայաստանը մեղադրվում է այդ օկուպացիայի հետևանքով առաջացած հումանիտար աղետի մեջ, որպես լուծում առաջարկելով Հայաստանի զինված ուժերի անհապաղ դուրսբերումը տարածաշրջանից։ Կարելի էր սրանից խուսափել, եթե ժամանակին ճիշտ քայլեր արվեին։ Առաջարկում եմ ազգային ժողովի արդեն պոստֆակտում լսումներ մինչև հաջորդ քարորիա իրավիճակը հանգամանալիորեն վերլուծելու և ավելի վատթարացումներ ապագայում։